Մարդը 34 տարի պիտանիա լինում, միակ ընթարթում դառնում ենք անպետք։ Ավելի քան 30 տարվա մանկավարժական փորձ ունեցող Լիլիա Դադյանն այլևս դպրոցում չի աշխատում։ Նա մեկն է միջին մասնագիտական կրթություն ունեցող շուրջ 1300 ուսուցիչներից, որոնք աշխատանքը շարունակելու հնարավորություն չեն ստացել։ Պատճառը հանրակրթության մասին օրենքի պահանջն է եւ կամավոր ատեստավորման արդյունքները։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հայտարարում է. Պետությունը պատրաստ է աջակցել միջին մասնագիտական կրթության ուսուցիչներին բարձրագույն կրթություն ստանալու հարցում։ Եթե նրանք նման ցանկություն ունենան, կառավարությունը առաջարկում է ուսման վարձի փոխհատուցում։ Եթե դուք այդ ուսման հնարավորությունն եք տալիս եւ երկրորդ անգամ ատեստավորման, ուրեմն պետք է մեզ չազատեք աշխատանքից, չէ՞։ Բնական է, ասենք տրամաբանական է, էլի, եթե այս տարիքի իմ տարիքի ինձանից ավակ տարիքի ուսուցիչները դեռ նոր պիտի գնան սովորեն, հլա դա էլ չգիտենք քանի տարի։ Երբ պիտի գնան պատրաստվեն ատեստավորվեն, գոնե երաշխիք պիտի ունենան, որ դրանից հետո իրենց աշխատատեղերում կվերականգնվեն, բայց եթե չէ, ազատվում ենք ու նոր աշխատողներ են ընդունում, մենք այդ երաշխիքն էլ չունենք։ Աշխատանքից ազատված ուսուցիչները մի քանի անգամ բողոքի ակցիա են իրականացրել ԳԳՄՍ նախարարության շենքի մոտ։ Հունվարի 9-ին ակցիայի մասնակիցներին ընդունել էր նախարար Անդրեասյանը եւ տեղեկացրել ուսման վարձի փոխհատուցման ծրագրի մասին։ Բայց նախարարության մոտեցումները չեն բավարարում ակցիայի մասնակիցներին։ Նրանք հունվարի 23-ին եւս եկել էին նախարարություն պահանջելով հանդիպում Ժաննա Անդրեասյանի հետ, սակայն հանդիպումն այդպես էլ չէր կայացել։ Նախարարությունից խոստացել են, որ երեքշաբթի օրը կկազմակերպեն Անդրեասյանի հետ հանդիպումը։ Մինչ այդ մանկավարժներն ահազանգում են, որ իրենց կարգավիճակում հայտնված ուսուցիչներից գրեթե բոլորին արդեն հեռացրել են, առանց լսելու իրենց առաջարկները։ Ինչ երաշխիքներ կան, որ ես 5 տարի պիտի սովորեմ ու գամ որտեղ աշխատեմ արդեն, երբ որ իմ տեղս արդեն թափուրտեղ հայտարարություն ատված, որ պետք է մասնագետ հրավիրեն։ Ես հենց 5 տարի սովորեցի, ինչ որ միտեղ աշխատեցի, բայց ես հենց 53 տարեկան եմ, ժամանակ ունեմ։ Չէ՞ որ կան մարդիկ, որ 61 տարեկան են, 62 տարեկան են, այդ մարդկանց ազատել են, ընդամենը 1-2 տարի չէին կարող սպասել, որ այդ մարդիկ աշխատեին, որ նոր ուղարկեին պատվով ուղարկեին թոշակի։ ԿԳՄՍ-ն առաջարկում է դիտարկել ուսումնական հաստատություններում այնպիսի հաստիկների զբաղեցնելու հնարավորությունը, որոնց դեպքում բարձրագույն կրթության պահանջ սահմանված չէ։ Խոսքը մասնավորապես գրադարանավարի, լաբորանտի, օպերատորի, նախակրթարանի դաստիարակի հաստիկների մասին է։ Ազատված ուսուցիչները դա իրատեսական չեն համարում, ասում են, այդ հաստիկները վաղուց զբաղված են։ Մարդը ունի բարձրագույն կրթություն, ասենք թե չէ, մանկավարժ չի։ Իրենք ասում են, կամ պետք է մանկավարժական աշխատող ունենա բարձրագույն կրթություն, կամ պետք է ունենա 5 եւ ավել տարվա մանկավարժական ստաժ, ինքը արդեն պիտի մնա աշխատի։ Այսինքն այդ 5 տարվա ստաժով բարձրագույն կրթություն ունեցող մասնագետը դառնում է մանկավարժ, չէ՞։ Դա գոնե 10 տարվա ստաժով է, թող այդ 1 տարին լրացվեր, էլի, գոնե 10 տարի եւ ավել ստաժ ունեցող ուսուցիչներին պետք է համարեին, չէ՞, որ գոնե ինքը այդ 1 տարվա փոխարեն այդքան աշխատանք ունի։ Գոնե թողեն աշխատենք մինչև թոշակի անցնելը, գոնե թողեն աշխատենք մինչև ուսումնական տարին ավարտի, ոչ թե այսպես կեսից դեկտեմբերից վերցնեն ու ազատեն։ Հա։ Տան հնարավորություն եւ աշխատելու, եւ իհարկե իրանց պահանջները, ոնց իրանք ներկայացրել են, սովորելու, նաեւ սովորենք, նաեւ ատեստավորվեն, գոնե երկրորդ հնարավորությունը տան, ոնց որ բարձրագույն էին տվեցին։ Մենը միայն մի հնարավորություն էր, վսյո, գնացինք եւ ազատեցին։ ԿԳՄՍ-ի նախարարությունից Ֆակտոր TV-ին պարզաբանեցին, որ դեռևս 2010-ին հանրակրթության մասին օրենքով պետությունը սահմանել է բարձրագույն կրթության պահանջ բոլոր ուսուցիչների համար։ Այդ պատճառով տրվել է որոշակի ժամանակահատված, որը 2018-ին արդեն իսկ մեկ անգամ երկարաձգվել է։ Միջին մասնագիտական կրթություն ունեցող շուրջ 3000 ուսուցչից 1700-ն այդ ընթացքում ստացել է բարձրագույն կրթություն եւ կարգավորել խնդիրը։ Նախարարությունից տեղեկացրին, որ պետությունը շարունակում է հավաքագրել միջին մասնագիտական կրթություն ունեցող այն ուսուցիչների տվյալները, որոնք բարձրագույն կրթություն ստանալու ցանկություն ունեն, որպեսզի քննարկեն ուսման վարձի փոխհատուցման գործընթացի հետ կապված հարցերը։